Բարով եկեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ շատ։ Նայեցինք, թե ինչ շինարարություն է, ինչ մասշտաբի շինարարություն է գնում Մեղրիում։ Մեղրիում լավ է։ Երբ է այսքան փող դրվել Մեղրիում։ Ճիշտ աս։ Կարեն Դեմիրճյանի ժամանակ։ Ճիշտ եք։ Մեկ էլ ձեր ժամանակ։ Մեկ էլ ձեր ժամանակ, դա պատմությունը ցույց է տալու, ասվելու է։ Բարի Մեկ էլ հիմա գնում է մեր լավ գործեր ա գնում։ Իսկ ինչ եք մտածում, եկեք հələ քայլենք, ինչ եք մտածում այս տրիպ նախագիծ, ճանապարհներ, Շատ լավ։ ինչ մտավախություններ ունեք, ժողովուրդը ոնց է ընդունում տրիպ նախագիծը։ Դե չուզողները չեն ուզում, ուզողները էլ ուզում են, ինչ ա։ Հələ մենակ մի բան ասեք, հիմա Մեղրիում օրինակ տների գները, հողի գինը իջել ա թե բարձրացել։ Թանկ ա։ Սայնի գներն ա դառել։ Արի, մի հատ երեխեքին տվեք, արի հələ մի հատ քեզ սրանից նվիրեմ։ Չէ, մի րոպե, էս հաստա, էս շորդ, ստեղ պիտի կպցնենք։ Հաջա։ Ով։ Բոլորը եկել են։ Շատ լավ են արել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի հատ Սիսակ ջան նկարի։ Բերեք, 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 բերեք։ Բարև ձեզ։ Բարև երեխեք։ Ընկավ, բարձրացրու, բարձրացրու։ Այն կլորակը բան արա, ի՞նչ բան ես։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք երեխեք։ Լավ եք։ Լավ եք։ Գիտեք որ պիտի գանք։ Այո։ Որտեղից գիտեք բա։ Ժամը սպասում եք։ Հա։ Բա որտեղից գիտեք որ պիտի գաք։ Հա։ Լսել էինք։ Ինտերնետից եք իմացել, հա։ Լայվը նայում ենք։ Հա, հաստատ։ Կոֆե եք անում, ձեր ընկերը կոֆե չուներ, հալա սրտի կոֆ շոկոլադ կերավ։ Այս, այս։ Այս ինքն է։ Մի րոպե։ Մի րոպե, ես ձեր Մի րոպե, համար սրտիկով շոկոլադ բերեմ։ Սրտիկով բանից կա, թե չկա։ Հələ բերեք։ Եթե կա, բերեք։ Վերջը չաստիկ որտեղից եք առել։ Թխել են, բա դրա մասին, այս շոկոլադի մասին էլ ենք վիդեո արել, չեք տեսել։ Ահա։ Ով չստացավ սրանից։ Ահա։ Շորդ հաստա, այս վերցրու, դու կկպցնես հետո։ Դե տաք եք հագնված երեխեք, չեմ կարում կպցնել։ Ով ստացել է հետ կանգնեք, որ մյուսները Ով չունի վերցրեք, ով չունի վերցրեք։ Ահա։ Երեխեք, ես լիքը սրտիկներ ձեզ։ Այս սրտիկով թխվածքներից վերցրեք։ Հա ջան։ Շատ ապրեն, շատ, շատ ապրեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արի, այ քո կիմանոյին շատ հարմար կլինի սրանից կպցնել։ Արա, արի, էս ինչ լավ տղերք են, էս ինչ լավ սենց կիմանոյով։ Կարատե գազան։ Կարատե։ Թե գազանն, հա։ Լավ եք պարապում։ Իր ավակն է, հա։ Հա, գազան, հա, թե ուժեղ։ Շատ ապրեք։ Ես դու, հա։ Էս քեզ, էս քեզ։ Էս քեզ, ով չստացավ սրանից։ Արի, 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 արի։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև, եղբայր։ Մարզիչն եմ երեխաների։ Ուրախ եմ շատ։ Ուրախացան, երեխաները իմացան, ասի դադարեցնում ենք պարապմունքը։ Շնորհակալ ենք շատ, եղբայր։ Տեսնենք։ Եկեք, ով է նկարվում, դե կանգնեք։ Ես, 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 ես։ Մի հատ նկարվեք երեխաները։ Նկարվեք, կանգնեք։ Եկեք, ձեզ թեքվեք, թեքվեք երեխաներ ջան, թեքվեք, թեքվեք Մհերիկ ջան։ Այսպես թեքվեք, գանձը սես թեքվեք։ Ասեք հետո ես կտամ։ Այսպես։ Մենք իմիջիայլոց, Ասեք ես իմիջիայլոց, իհարկե համեցեք։ Ոնց որ հիմա 300 դպրոց, 500 մանկապարտեզի ծրագիրն է, մեր նախընտրական ծրագրում գրել ենք մինչև 100 մարզադպրոցների, հա, գիտեք սրտիկ անել է, երեխեք, սրտիկով, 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 սրտիկով։ Մեղրի համար մարզադպրոց։ Մի հատ լավ մարզադպրոց։ Մեղրի համար մի հատ մարզային դպրոց։ Էդ էի ասում, մեր նախընտրական ծրագրում ներառել ենք հանրապետությունում 100, առնվազն 100 մարզադպրոց, գեղարվեստի դպրոց եւ արվեստի դպրոցներ, այնպես որ անպայման մենք այդ թեմային կանդրադառնանք։ Ձեր բարև ձեզ, լոֆտը աշխատում է։ Լավ է գործերը։ Շատ լավ է։ Գնացինք, դե Բարև, եղբայր։ Պարապմունքի շնորհակալություն Շատ լավ։ պարոն վարչապետ։ Հաջող։ Հաջողություն։ Հաջողություն։ Երիտասարդ բան ասում։ Հա, եղբայր, ասա։ Մեկ մի հատ տարածք է։ Մեկ բանը, ուզում ես բենզալցակայան ունի։ Ընկել է Հյուսիս-Հարավի ծրագրի տակ։ Հիմա մեկ թազա արտադրամասային տարածք է։ Մի տարի այնտեղ գործողություններ է կանալ, չեն կարողանում այդ թուղթը մարզայինը, քաղաքայինը սա սարքել են, գնացել է Երևան։ Եղբայր, սենց ոտի վրա այնքան բարդ բան ես ասում, բա ես ոտի վրա, եթե հյուսիս-հարավ կանգնացանք, հա, դուք էիք։ Հա, մենք կանգնացանք, Ի՞նչն է խնդիրը, խնդիրը նա թղթերը գնացա Երևան, ամեն երկու Պետք է ձեզ փոխհատուցում տան։ Չէ, չէ, փոխհատուցում եք, չեք ուզում։ Բա ինչ եք ուզում։ Չեք խոչընդոտել, որ եկել է։ Ինչ եք ուզում, բա։ 50 միլիոնի ներդրում եք արել։ Հա։ Այս պահին 50 միլիոն ներդրում եք արել։ Սարքում եք բենզալցակային բան, հիմա համայնքայինը, մարզայինը սաղ այդ հարցը լուծել է։ Հա։ Մնում է Երևանում այդ թուղթը ստորագրեն։ Ամեն երկու ամիսը մեկ գնում է այդ Պարոն Խուդացյան։ Օգնել է։ Պարոն Խուդացյան։ Խնդրում եմ, Պարոն Խուդացյան։ այդ հարցը Խուդացյան նկարվում է, ժամանակ չի։ Պարոն Խուդացյան, այս մարդու թուղթը խի չեք ստորագրում, չեմ հասկանում։ Այս մարդու թուղթը խի չեք ստորագրում։ Բարև ձեզ։ Էսա որ հեռախոսի համար տա կապի կլինի։ Ո՞րն էր ձեր հարցը։ Այն որ մեզ անօրինակ վտարել էին տնից։ Հայցի ապահովում Հարգելիս, հայցի ձեր ապահովում գործով գիտեք ինչքան ենք զբաղվել։ Չէ, չէ, ներողություն, էլի խնդրում եմ։ Այդ չեք պատկերացնի, ես ձեր հարցով ինչքան եմ զբաղվել։ Արդարադատության նախարարի հետ խոսել եմ, դատախազի հետ խոսել եմ, իրավաբան գործընկերների հետ խոսել եմ։ Կներեք, չէ, Շինիքի դատախազը, չէ, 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 բայց չէ։ հայցի ապահովում եմ ունեցել, պիտի չհանեին ինձ, Հազար ներողություն, էլի։ Ես ինչքան, ես իրավաբան չեմ, բայց հանրապետության ամենապրոֆեսիոնալ իրավաբաններին հարցնել են, ասել են չէ, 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 չէ։ Տիկին, խնդրում եմ, էլի, հազար ներողություն, բայց իրոք օրերով զբաղվել եմ ես ձեր հարցով, չեք հավատա, օրերով ես ձեր հարցով խորհրդակցություն եմ արել։ Բայց ասում է, չէ, եթե վտարումը Խնդրում եմ, կասեցված է, խին հանում։ Տիկին, խնդրում եմ, խնդրում եմ, ազնիվ խոսք, ես ձեր դասան երեխան դպրոց չի գնում։ Ես ձեր առաջ լիարժեք, ազնիվ եմ, արդար եմ, որովհետև ձեր գործով զբաղվել եմ։ Նկարվում։ Շնորհակալ եմ։ Բայց քեզ չտվի՞։ Տվել եք ինձ, պետք չի։ Հա։ Բայց մեզ էլ տվեք, էլ մեկ էլ մեր մամա երեխաներն են։ Հաճույքով, եղբայր, թող իմ ձեռով մի հատ փակցնեմ սենց, հավեսը։ Տանեմ ես։ Ահա։ Մեկ էլ պայքարող տղա ենք ազգի համար։ Ահա, սենց։ Ազատ անկախ Հայաստանում։ Չէ, երեխեք։ Մի հատ գոռացեք ազատ անկախ Հայաստանը, լա։ Նա ես էլ էի ձեզ նկարվում։ Եկեք, երեխեք ջան, եկեք։ Կորիլա, էսա նորը կտամ։ Բայց ուշադիր կլինեք, հանկարծ գետնին չընկնի։ Բա ցույց տվեք Մեղրի որտեղ է, այ Մեղրի որտեղ է։ Մեղրի ամենալավ տեղն է։ Կամ մի հատ ես նկարվեմ։ Հա, իհարկե, իհարկե։ Ահա, սենց մի քիչ իջնեմ, որ նկարվեմ։ Մի հատ ես նկարվեմ։ Իհարկե։ Մի հատ մենք նկարվենք։ Ահա։ Քեզ չտվի, էսա կտամ։ Էս էլ վերցրու։ Էսա կտամ, էսա կտամ, բոլոր կտամ։ Էսա բոլոր կտամ։ Էլում չեմ տվել, էլում։ Ինձ էլ չեք տվել։ Հա։ Երեխեք ինչ անենա։ Քեզ տվել եմ։ Ահա, էս էլ քեզ։ Հա։ Ինձ էլ եք չտվա։ Բա տամ, ես տամ, եղբայր։ Բեր կպցնեմ իմ ձեռով, որ չնեղանաս, չնեղվես հանկարծ։ Ահա։ Փոքրիկ աղջիկ նոր ա եկել, ուզում ա ձեր հետ նկարվի։ Արի Մռուտ ջան, ինչ անունը։ Վայ Անի ջան, շատ ապրես, ուզում ես նկարվես։ Բա ով նկարի։ Դե պտտվի սենց։ Ահա։ Շատ ապրես։ Հա, երեխեք ջան։ Բա ինչի համար եմ եկել եմ ձեզ հետ նկարեմ, գիտեք ինչի համար եմ եկել։ Եկել ա ձեզ անկախ ազատ Հայաստան նվիրի է, պարոն Փաշյանը, չէ՞ք Մի հատ իմանում։ տաք, ինձ վեր ընկավ։ Հա։ Բա վեր ընկա, որտեղ վերցրիք, գետնին չմնա հանկարծ, հա, չի կարելի։ Տուր ինձ, էդ տուր ինձ, ես քեզ ուրիշը նորը կտամ։ Էս երեխեք ուշադիր, հանկարծ գետնին չի կարելի։ Հա, իհարկե։ Հայաստանի քարտեզն ա, չէ՞։ Բա ձեր երկիրն ա, ձեր հայրենիքն ա, չի կարելի։ Պայքարում է Ձեզ համար ենք արել, մեր անցել է գնացել։ Ոխի անց է գնացել։ Դե ձեր անցել ենք ադե բարի։ Քանի տարեկան եք։ 68-ը 21-րդ դարում ինչ տարիք է տնաշեն։ Կյանքը լա առջևում է։ Այս առողջության ապահովագրությունն էլ մտցրել ենք, որ 99 100 102 3 այնը Մինչև մի պայքարում եմ։ Տեսնամ երբ եմ վայելելու իմ ազատ անկախ Հայաստանը։ Արդեն վայելում ենք։ Ոչ կուգարք ես ինձ էլի ախպերական։ Չէ, պարոն։ Վայելենք, այդ ամենը։ Ով մնաց։ Մի հատ կարող ենք Մի հատ կարող ենք։ Պարոն Խուդացյան, գնանք այդ կամուրջը նայենք։ Ավտոբուսով թե ոտով։ Դե մի կիլոմետր այ քայլենք էլի, քայլելով գնացինք։ Ահա։ Հա, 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 եղբայր ջան, ես էլ քեզ։ Ուշադիր մենակ գետնին չգցեք։ Բացում եմ մի կիլոմետր է։ Լավ, ոչինչ, մի քիչ քայլենք մարդկանց հետ։ Լավ, եղբայր։ Քաղաքից դուրս է։ Հա, ոչինչ, քաղաքի մեջ կքայլենք, հենց դուրս կգանք։ Չենք Մի կիլոմետր է, էլի, մի կիլոմետր չի։ Մի կիլոմետր է, բա։ Քաղաքի մեջ է, դուրս է, մի կիլոմետր է, մի կիլոմետր է։ Չի տարբերվում քաղաքի մեջի ու դրսի մի կիլոմետրը իրարից։ Մարդկանց հետ մարդ կտեսնենք, կխոսենք, չենք տեսնի, չենք խոսի։ Երեխեք լավ եք, համով է։ Զգույշ երեխեք, մենակ զգույշ։ Հա ջան։ Բա շատ լավ է։ Ես ես գնում եմ ֆուտբոլի։ Որտեղ ես ֆուտբոլի գնում։ Դե որ հələ դաշտը չեն սարքել, մեկ էլ դպրոց մեկ անում, բայց հենց Էս հին բաները խի չենք հավաքում, էս ավտոյի կմախքները։ Տղաներ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Հələ նայենք, էս ինչ շինարարություն է։ Էս ինչ եք կառուցում։ Սուբվենցիայով ա, թե դուք եք սարքում։ Սա ռոյալթի գումարներով է։ 93 միլիոն։ Այդ նոր օրենքով որ բան ենք տալիս, մասհանում ենք տալիս, հիմա եւս մի ծրագիր, այս մարզադաշտը համայնքի հարգելի գործընկերների ուշադրություն, այս մարզադաշտը համայնքի ղեկավարն ասում է, որ մենք կարգավորում ընդունեցինք, որ հանքարդյունաբերության ոլորտի ընկերությունները 2%, ինչից էր 2%-ը, վերջը գումար են վճարում, մասհանումներ են իրականացնում համայնքին եւ այս մարզադաշտը Ագարակի Մեղրի չէ, չէ, որ ընկեր, վերջը Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից մեր կարգավորման շնորհիվ համայնքին տրվող մասհանումների շնորհիվ իրականացվող ծրագիրը։ Մեղրի համայնքը կունենա մարզադաշտ, երեխեքն է կգան կխաղան։ Հələ տեսնենք ստեղ ինչ արտադրամաս է, մեր ընկերները։ Բարև ձեզ ընկերներ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ինչ։ Էս ինչի եք սենց եկել ստե թաքնվեց։ Սպասեք, ձեզ նվեր տամ։ Սրանց ձեզ նվիր է։ Հայաստանի քարտեզն է։ Կարելի է սենց իմ ձեռով կպցնեմ, նվեր տամ ձեզ։ Ձեր շորը հաստ այս։ Դու վերցրու, եղբայր։ Գրպանն է կարա դնի։ Կներեք, հազար ներողություն։ Էս է ձեզ։ Ձեր շորն էլ է հաստ, էս էլ ձեզ։ Գնացինք, լավ եղեք։ Ան, էլի եկանք, հարգելի գործընկերներ, տեսաք, էլի եկանք քայլելով մեր հերթական ծրագրի իրագործմանը գետնի վրա տեսանք։ Էս շատ կարևոր բան է, պարոն Ռուբինյան, հերթական մեր ծրագիրը եկանք, տեսանք արտահայտված գետնի վրա։ Սա շատ կարևոր բան է։ Բարև ձեզ, չեք տեսել, չեմ տվել ձեզ այս բաներից։ Բա եկեք։ Բա եկել եմ, որ ձեզ սրանից նվիրեմ։ Դպրոց գալ։ Այ սենց, հա, թոգան, բան իհարկե, այ սենց, կկպցնեք ձեր շորին, այ սենց։ Ես էլ միշտ կպցնում եմ։ Տեսնում եք հեռուստացույցը, որ կպցնում եմ, սա կպցրած է։ Ահա։ Ո՞րն է։ Դեպի Մռնաձոր գնացող ճանապարհ։ Այն երկրորդ բարձրախոսը կա։ Չէ, երկրորդը։ Հա, երկուսն էին վրա, հա։ Հա, պարոն Խուդացյան, ասացի քեզ վերջերս այդ ճանապարհով եք, չէ՞, Նռնաձոր գնացել, Նռնաձորի։ Մարզպետի հետ այդ ճանապարհով են գնացել արդեն։ Ճանապարհի արժեքը 3.5 միլիարդ դրամ է։ Դուք պատմեք, պատմեք։ Դա ճանապարհի առաջին փուլի աշխատանքները, կառուցման աշխատանքները ավարտական փուլում են արդեն գտնվում, առաջիկայում կմեկնարկեն նաև ասֆալտապատման աշխատանքները։ Մրցույթը հայտարարել ենք, հաղթող կազմակերպությունը կա։ Խոսքը Նռնաձորի ճանապարհի մասին է։ Հիշում եք։ Խոսքը դեպի Նռնաձոր գնացող ճանապարհի մասին է, որը նախկինում երբեք չի եղել։ Ամենահետաքրքիրը գիտեք ինչ է, ես հիշում եմ Նռնաձոր, որ այց արի ես, երբ էր։ Անցյալ տարի էր էլի։ Երբ էր, չգիտեմ, հա 25 թվականին էր։ Մեր հարգելի նռնաձորցիները մեկ էլ ասում են, հիմա այդ ճամփեն իսկականից սարքվելու է։ Ասում եմ, Ժորժ ջան, որ ասել ենք սարքվելու է, ուրեմն սարքվելու է։ Հետո ասում է, բայց ասֆալտ լինելու է։ Դե ասցինք, որ առաջի փուլում գրունտ կլինի, հետո ասֆալտ էլ կանենք, չէ՞։ Ասֆալտի մրցույթը արդեն կայացել է։ Արդեն, այսինքն հələ արանք էլ չի լինի։ Արանք էլ չի լինի, Արանք էլ չի լինի, այսինքն գրունտը կավարտենք ու ասֆալտը մի հատ էս շին հրապարակը նորից ցույց տանք, էլի։ Ուրեմն ժողովուրդ, էլի հիշեցնում եմ, Մեղրիում մարզադաշտա, քաղաքային մասշտաբի իհարկե, կառուցվում, վերակառուցվում, եւ սա մեր ընդունած այն կարգավորման շնորհիվ, որ համայնքի տարածքում գործող հանքարդյունաբերական ձեռնարկությունները իրենց ինչ որ բանաձևով վճարումներ են անում համայնքին, եւ համայնքը հա տեսնում եք, հերթական անգամ որ մենք քայլում ենք ուղակի եւ ճանապարհին տեսնում ենք մեր ընդունած նախագծի, մեր ընդունած քաղաքականության կոնկրետ արդյունքը։ Սա շատ կարեւոր բան է։ Բարև ձեզ, սիրելի մեղրեցիներ։ Ո՞նց եք։ Լավ են գործերը։ Ընդհանուր 332 միլիոնի ներդրում ալնելու ռոյալտիի գումարներից։ 332։ Իսկ սուբվենցիան ինչքան եք անում։ Սուբվենցիան 512 միլիոն ագարակում ասֆալտապատում ենք անում։ Շատ լավ։ Արդեն 2026 թվականի մոտ 1 միլիարդի սուբվենցիա ենք անելու, էլի ասֆալտապատում եւ քաղաքում եւ գյուղերում, 6 գյուղում եւ 1 քաղաքում։ Շատ Բարև ձեզ, հարգելի մեղրեցիներ։ Բարև ձեզ։ Ինձ այդ բաներից կտաք։ Բարև ձեզ, բարև ձեզ, հարգելի մեղրեցիներ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Դուք քանի տարեկան եք, հազար ներողություն։ Շատ երիտասարդ տեսք ունեք, դրա համար էի հարցնում։ Դուք առողջության ապահովագրության շահառու եք։ Առողջության ապահովագրության շահառու եք։ Գիտեք դրա մասին։ Հասցրել եք օգտվել։ Մեր ցանկությունն է նա, որ կարիքը չունենաք, բայց եթե հանկարծ Աստված չանի, հիվանդանաք, իմացեք, որ այդ ծառայության հնարավորությունը ունեք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Ոչ, ելա։ Լավ եղեք։ Մենակ դուրս եմ եկել մի 1000 հոգու հետ գնաց։ Ինչ ես պատմում։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք, հələ պատմեք։ Լավ, ինչ տրամադրության եք, ինչ։ Ո՞նց եք, ինչ եք։ Որտեղով է ձեր շենքի մուտքը։ Մյուս կողմից կա։ Այո, իհարկե, բա։ Դիմավորեք, դիմավորեք։ Հիմա կարամ, չէ՞ երեխուն կոնֆետ տանք։ Երեխեք, երեխեք սպասեք, հələ երեխեքին սրանց Ոնց եք։ Դուք ո՞նց եք։ Լավ։ Գիտեք մենք ովք ենք, ով ենք։ Ճանաչում եք։ Էս վերցրու։ Ապրես։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եղեք։ Ում չենք բարևել, բարև։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, էսա գալիս ենք։ Էսա գալիս ենք։ Բարև եղբայր, լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոչինչ, մերսի, դուք լավ եք։ Դուք թոշակ ստանում եք։ Գիտեք, որ ավելացել է թոշակը։ Իսկապես չգիտեք։ Դե ապրիլի 1-ին եք ստանալու։ Իսկ մի րոպե, իսկ անկանխիկ առևտրից հետ վճարի ծրագրից օգտվում եք։ Ինչի՞։ Անկանխիկ չեք կարող առևտուր անել։ Ինչի՞, քարտ ունեք։ Ոնց որ ոնց կարա քարտ չունեք, քարտով չեք ստանում թոշակը։ Ինչի՞։ Դե անպայման հանեք։ Գիտեք, որ նաև առողջության ապահովագրության շահառու եք։ Օգտվել եք առողջության ապահովագրություն։ Դե Աստված տա կարիքը չունենաք։ Առողջ եղեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Տրամադրություններդ լավ ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, տրամադրություններդ լավ ա։ Շնորհակալ ենք շատ հրավերի համար։ Բարև ձեզ։ Պատիվ ա մեզ համար։ Չէ, սուրճ չենք խմի, մի հատ կմտնենք, կմտնենք, կտեսնենք ոնց եք, ինչ եք։ Ասեմ, որ ես Զոհրապի այգի եմ։ 44-օրյայի ու ձեր բանի մասնակցել եմ, այս վերջում, որ եկել էիք Մեղրի։ Հա։ Համեցեք, առաջացեք։ Հարգանքների հավաստիքը։ Սա տղաս էլ երաժշտական Բարև ձեզ։ Հայրիկն ա։ Ինչ ա ձեր անունը։ Ախ, Անժելա ջան։ Եկեք ներս, եկեք նստեք։ Իմ խոնարհումը ձեր ամուսնու։ Իմ խոնարհումը։ Տղաս էլ ձեր հետ ճանապարհով գա, հետ է։ Մի հատ այդ նշանից ու դե փոքրահասակ տղա ունեք, հա։ Հա, 9 տարեկան, 8 տարեկան է։ Էս մի հատ ձեր տանը նվիրենք, հա, սրանից։ Իսկ ինչով եք զբաղվում։ Ես մշակույթի տանն եմ աշխատում։ Որպես։ Որպես մեթոդիստ, թիվ 1 դպրոցում գործավար եմ աշխատում։ Շատ լավ։ Իսկ աղջիկը։ Աղջիկս 12-րդ դասեր։ Հա, ինչ պլաններ ունեք, բա։ Բժշկական է ազգանունը։ Ճիշտ է անում։ Դուք իմ քույրիկին էլ եք ճանաչում, Արմինե Հարեյան հեռուստաաղջիկը, ձեր հետ ուսանողական տարիներին։ Հիմա Բելգիա հայ ռադիոյի տնօրեն Մակի գրասենյակում։ Շատ լավ։ Շատ լավ։ Արմինեն, Արմենը, Հարեյանները, ես էլ եմ Հարեյան։ Եղավ, շատ լավ, կբարևի։ Դե նստեք մի բան հյուրասենյակ։ Նստենք, բայց չէ, իրատեսական չէ, որովհետև ժամանակի խնդիր ունենք։ Նախ շնորհակալ ենք հրավերի համար։ Իմ խոնարհումը ձեր ամուսնուն և ձեր առաջ, շնորհակալ ենք ձեր համբերատարության համար, շնորհակալ ենք ձեր ըմբռնման համար։ Մեր ամբողջ նպատակն է նա, որ մեր նահատակների զոհողությունը մենք վերածենք մի բանի, որը կլինի ամենաարժանի հուշարձանը մեր զոհված եղբայրներին, որ երեխեքը ապրեն խաղաղ, ապահով, բարեկեցիկ երկրում և մեր ամբողջ քաղաքականությունը ուղղված է դրան, և շատ կարևոր է, որ մենք զգում ենք, որ հասնում ենք այդ նպատակին։ Ես մի բանով եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, անցած այցի ժամանակ էլ ձեր մոտ տեսա, ուղղակի տենց չստացվեց ձեր հետ զրույցը, ձեր տիկնոջ հետ զրուցեցինք, Անայի հետ նկարվեցինք, որ մեծ ուշադրություն է դարձվում մեր երեխաների ուսման կրթության առումով, այդ ֆինանսական աջակցությունը, որ իրենք ամեն ինչից զերծ են մնում, էլի, ասենք, հնարավորություն ունեն կրթվելու, ամեն տեղ այդ վճարները, ամեն ինչը դուք իրենց ասել բան եք արել, թե կուզեց զինապարտության ֆոնդը էլի բավականին մեծ օգնություն է մեր համար։ Շատ լավ։ Գիտեք ինչ, շատ ճիշտ ուղղություն է, որ մաքսիմալ կենտրոնանանք կրթության վրա, մաքսիմալ կրթության վրա, որովհետև մեր համոզմունքն է նա, որ կրթությունն է, որ բոլոր հարցերը լուծելու է, եւ իհարկե հույս ունեմ, որ պարապում եք եւ վստահ եղեք, որ եթե իմանաք, կընդունվեք։ Հիմա ինձ ամենաշատը գիտեք ինչն է անհանգստացնում, ես նամակներ էլ եմ ստանում, այսօր ավտոբուսի մեջից մի տենց նամակի պատասխանել եմ, գրել է, աղջիկա գրել է, որ բժշկականն ավարտել եմ, ծանոթ չունեմ, որ ընդունվեմ աշխատանքի։ Ես իրան պատասխանել եմ հետեւյալը, ասում եմ, վախենամ, եթե ձեր հույսը ծանոթն է, դուք լավ աշխատանք տենց էլ չգտնեք։ Ձեր հույսը պետք է ձեր պրոֆեսիոնալիզմը լինի, դուք լինեք, որովհետև այսօր աշխատանքի շուկան այնպեսին է, որ պրոֆեսիոնալ աշխատողի համար լավ աշխատող խնդրում են, խնդրում են։ Ես բանում մինչև Մեղրի ամուսնանալը Երևանում հայ ժողովի գլխամասում իրավաբան էի աշխատում, բան այն ժամանակ Պատրիկ Լորենն էր։ Դե ամուսնանալուց հետո դե որ եկա հասա այստեղ, միշտ ամուսնուս ասում եմ ոսկի սարեր խոստացար, իբր եկել է հետո գնայինք, հետո ինձ ասաց ես քեզ չեմ խաբել, ոսկի սարերով լիքը տվել եմ քեզ։ Հետո այնքան սիրեցի Մեղրին, որ էլ չուզեցա վերադառնամ ու այդ կրթության շնորհիվ է, որ ես կանգուն մնացի ու երեխաներս Այո։ Հիմա իմ պայքարը հիմնականում կրթությունն է։ Կիրթ լինեն, որ կարողանամ մամայս որ ասում էին, պապաս էլ առաջի Արցախյան միազոր է, մամայս որ ասում էին, ինչ պարտադիր է տանջվես, ասում էր թող կիրթ մայր լինի։ Հիմա իմ առաջնային նպատակը ես ամեն ինչի վրայով կանցնեմ, այն է թե երեխաներս այն այդ կրթությունը մարդ մնա, կրթություն ունենա։ Դրա համար ասենք շնորհակալ եմ նաև ձեզանից էլ այդ ազգային ժողովի որոշումներից էլ եւ այլն, որ հովանավորում են, աջակցում են, հնարավորություն են տալիս մեր նման ընտանիքներին։ Շատ շնորհակալ ենք հրավերի համար, մեծ պատիվ է այսօր ինձ համար ձեր հարկին ներքո գտնվել, թույլ տվեք ձեր ձեռքը համբուրեմ եւ ես էլ հաջողություն մաղթեմ։ Տղային էլ կհամբուրեք։ Ես ասի ձեր հետ ճանապարհին եկա երաժշտական պարի էր։ Լավ եղեք, կարող է մեզ հետ է, չի ուզում տուն գա։ Լավ եղեք, դե ամենայն բարի։ Ես եմ շնորհակալ։ Մեղրիում ենք, նաև հետ էինք հիշեցիք, որ Հանրային կառավարման կոմիտեում հաստատել ենք Մեղրիի ջրամբարի կարգ։ Այո, այո, Մեղրի ջրամբարի հարցը։ Խնդիրը մենակ ջուրն է, ուրիշ բան չկա այդ։ Գիտենք, Մեղրի, ես հենց այդ նկատի ունեմ, այդ որ ասում եմ հողերի ծավալներ մշակենք։ Հիմա եթե մենք ճիշտ տեխնոլոգիաներով մոտենանք, այս լանջերին լրիվ կարելի է այգիներ ունենալ։ Եթե ջուրը լինի։ Ջուրը լինի, այնտեղ սա Ջուրը լինի։ Ասում եմ, այն օրը խորհրդակցության ժամանակ գիտեք ինչ եմ ասում։ Ասում եմ, մինչև մի մենք մտածում ենք, թե գյուղատնտեսության համար բան ա պետք, տենց բարձրորակ հող ա պետք, բայց ես որ գնացի Էռնեկյանենց տեսած այգիները հիմնադրած, տեսա թե որտեղ են իրանք այգի սարքել, քար ու քռի մեջ, եւ պարզվում է եւ որոշակի բանի մշակաբույսերի համար, որոշակի էֆեկտ ստանալու համար հենց այդ կարգի ավազուտ հողերն են, որ բան են։ Եթե ջուր ունենանք, այս ամբողջ բանը կարելի է, էլ չեմ ասում, եկեք, այստեղ շատ կարևոր է, որ բարձրարժեք գյուղ մթերք, երբ որ բան անի, որ ծախսը երկարաժամկետում, միջնաժամկետում հետ է։ Այստեղ որ կլիման շատ լավ է, նուռ, նարինջ, թուզ, բոլորը բարձրարժեք են ու թանկ։ Եթե կարճ ասեմ, ճանապարհին խոսում էինք, ճանապարհին ավտոբուսի մեջ խոսում ենք, եթերից դուրս, ասում ենք, հա դե Մեղրի այսքան ժամանակ է գնում ենք, բայց բոլորիս կանխատեսումն էր, որ Մեղրին կենտրոն է դառնում։ Մեղրին իհարկե Իրանի սահմանի հետ կապված ինքը տենց չի եղել, որ բան ա եղել, բայց հիմա Մեղրին բառից բուն իմաստով այն որ ասում ենք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկ, Մեղրին խաղաղության խաչմերուկի ամենա, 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 ամենա կենտրոնն է։ Եվ ուզում եմ բոլոր մեղրեցիներին ես շնորհակալություն հայտնեմ այն ըմբռնման համար, որովհետև շատ բարդ ճանապարհ ա եղել, շատ բարդ ժամանակաշրջան ա եղել, բայց ես բոլոր մեղրեցիներին, բոլոր հայաստանցիներին իհարկե, բայց այսօր որ Մեղրիում ենք, բոլոր մեղրեցիներին շատ սիրում եմ, շատ գնահատում եմ, շատ հարգում եմ եւ իրանց ըմբռնումը, իրանց ըմբռնումը այս պրոցեսի, որովհետեւ ինձ հետաքրքիր էր, օրինակ, այս տրիպ բան եւ այլն եւ այլն, եւ ինչ պարզ է մեր գործընկերների մարզպետ, համայնքի ղեկավար, բայց նաև ուրիշ մարդկանց ծանոթներով, ասում եմ Մեղրիում ինչ, Մեղրիում ինչ, հետո լուրը եկավ կադաստրի կոմիտեից, երբ որ մենք արձանագրեցինք, որ Մեղրիում տների եւ հողամասերի գները սկսել են նվազել, ներողություն, ավելանալ, հասկացանք, որ մարդիկ ամեն ինչ ճիշտ ըմբռնել են։ Շնորհակալ ենք։ Շատ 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 լավ։ Էդ էլ եկեք փոխենք, ոչ թե շատ լավ լինելու է, այլ արդեն շատ լավ է։ Շատ լավ է։ Այդ շատ լավը արդեն սկսել է։ Պահեք մինչև։ Այդ շատ տեր կանգ, կարևորը դուք եք չկոտրեք, տեր կանգնենք, տեր կանգնենք, այդ լավ է։ Հա ջան։ Ասենք Մեղրիում շենք շինություն անթույլատրելի է սարքել, ասենք ի՞նչն է խնդիրը։ Ինչի անթույլատրելի։ Ասենք հյուսիս հարավի համար արգելք կա դրած։ Արգելք կա դրած։ Դե տեսեք, իրա տեխնիկական գոտիները կա։ Այդ կֆիքսվի, արդեն մնացած տարածքներում բան կլինի։ Ես ձեզ ասեմ, իմ կանխատեսումն ինչ է, իմ կանխատեսումն այն է, որ պետք է ներդրողներ հայտնվեն, ովքեր գան այս շենքերի բնակիչների հետ պայմանավորվեն, այս շենքերի տեղերը կառուցեն ավելի մեծ շենքեր, մարդկանց այստեղ այդ նույն տեղում ավելի լավ բնակարաններ տան, մնացածն էլ վաճառեն։ Էսա ճիշտ մոդելը։ Որտեղ Մեղրին տարածքը ափսոս է, էլի։ Ավելի լավ է ինչքան հնարավոր է մաքսիմալ գյուղատնտեսության համար օգտագործենք, դրա համար շենքերի հարկայնությունը բարձրացնենք, որ հողը, այս քիչ հողը կարենանք գյուղատնտեսության համար օգտագործենք, որովհետև Մեղրի նուռը, Մեղրի թուզը, Մեղրի կառալոկը, դրանի դա շատ թանկ բան է, շատ թանկ բան է։ Մարդիկ որ նուռը չի վաճառվում, գնում են Մեղրի նուռ դնում, որ վաճառվի, ճիշտ է։ Իսկ մենք այդ նուռը կարանք տոննաներով արտահանենք, ամենաբարձրարժեք շուկաներ, եւ դրա համար Մեղրի հողին պետք է ընդհանրապես ամբողջ հանրապետությունում, բայց Մեղրի հողին պետք է շատ խնայողաբար, եւ մեր նպատակը այն որ խորհրդակցություն ենք արել։ Այստեղ բոլոր տեղերը, որտեղ հնարավոր է այգի դնել, որտեղ հնարավոր է ծառ դնել, այդտեղ ծառ դնել, բայց դրա համար կա մի պայման՝ ջուր, ջուր, ջուր։ Ջուրը եղավ, կլինի, չեղավ, այդ իրատեսական չի։ Կլինի։ Բարև ձեզ։ Շատ լավ, շատ լավ։ Նա տանձեռոցիկ կտակ։ Ընկերներ, ո՞նց եք, ո՞նց։ Դուք ո՞նց եք։ Լավ, շատ լավ, որ ձեզ տենց լավ տենում եմ, ես էլ եմ լավ, էլի, բարև ձեզ։ Հյուսարավ գնացել ենք, հիմա էլ գնում ենք, որ կամուրջներ գնանք, այդ կամուրջ են սարքում, բան է, գիտեք տեղը։ Թունելը վերևն է, ներքևը կամուրջ կա, գիտեք տեղը։ Հələ դեմ տարեք ցույց տվեք, նա։ Շամբը, ներքևի, դե նա տեղը ցույց տվեք, տեղը։ Գնացինք։ Գնացինք, գնացինք։ Մենք ամբողջ օրը հեծանիվներով մտել ենք։ Բա մի անգամ եկել էի հեծանիվ էի քշում, ուր էիք, չկայիք։ Բա քնում եք, ես առավոտ շուտ վեր։ Այս ստե արենք, բարև։ Ո՞նց եք։ Ձեզ չենք նվիրել սրանից, վերցրի։ Էս քեզ, էս քեզ։ Էս, հա, դու ունես, դու ունես։ Ահա, շատ լավ։ Գնացինք։ Շամբը, գնացինք Շամբի կամուրջը տեսնելու։ Դուք չեք ասում Շամբը։ Շամբա։ Պարոն Խուդացյան, Շամբա, հա։ Մանկապարտեզ գնացել ենք, չէ՞։ Շուտ եմ գնացել մանկապարտեզ։ Հա։ Աշխատում է նորմալ մանկապարտեզը։ Այնտեղ պրոբլեմներ կար, լուծվեց այդ պրոբլեմները։ Լավ է, գոհ է, մաման տանը չի ասում, այդ ինչ է շինարարությունը լավը չէր, էս ինչ էր, գոհ է։ Չի ասում, ուրեմն լավ է։ Ասում է, տենց ասացված կա, գիտես, ասում է, վատ նորությունների բացակայությունը արդեն իսկ լավ նորություն է։ Պարոն վարչապետ, դուք գիտեք, որ Առնոն 1 գումարած 1 գումարած 1-ի ենթագիտակցական կրողն է։ Ոնց։ Հարցնում եմ ոնց ես, ասում է լավ եմ, դուք որ եկաք ավելի լավ եղա։ Ասում եմ ինչի՞, ասում է որտեղ մի հոգով դուրս եկա, հիմա հազարով շարունակում եմ ճանապարհը։ Բարև ձեզ։ Հա, բարև ձեզ։ Ձեզ մի հարցով ուղղակի սենց չեմ էլի ուզում ընդհանրապես։ Առանձին։ Իմ օգնականն աստեղ ուր է, պարոն Գևորգյան, պարոն Գևորգյան։ Նամակը ձեզ էլ եք ուղարկել։ Պարոն Գևորգյանը իմ օգնականն է, իր հետ խոսեք։ Գնացինք։ Երեխեք դե ճամփեն ցույց տվեք։ Հա, նկարվում ենք։ Ուղիղ իջնենք։ Կամուրջը ցույց են տալիս։ Նկարվում, նկարվում։ Գնացինք։ Ում չեմ բարևել, մի րոպե բարևեմ։ Ում չեմ բարևել։ Բարև։ Եղբայր։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Քեզ բարևեցի։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Բարի ծառայություն։ Բարի ծառայություն, բարև ձեզ, ոնց եք։ Ինչ տրամադրության, ինչ ալի։ Թոշակ ստանում եք։ Գիտեք, որ ապրիլի 1-ից բարձրանալու է։ Իսկ անկանխիկ առևտուր անում եք։ Այ, այդ մեկը չի։ Եղբայր, արեք 10,000 դրամ էլ մինչև 10,000 դրամ այդտեղից կգա, վատ կլինի։ Վատ չի լինի, բայց դե չեմ նայել։ Քարտով եք, չէ՞ ստանում։ Դե քարտով էլ մի հանեք, փողը։ 3 ամիսը մեկ եմ հանում դրա համար։ Դե կամաց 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 սովորեք անկանխիկ անել։ Որ փողը ավտոմատ հետ է գալիս, դուք էլ ոչ մի բան չունեք։ Ձեռ ա տալիս 3 ամիսը մեկ հանեմ դրա համար, ես մի քիչ։ Ինչի՞։ Այդ ձևը։ Հանգամանքներ կան տենց։ Հա։ Շատ լավ։ Շատ լավ։ Ճիշտ են գնում երեխեք։ Հա, լավ է։ Ստեղ ավարտվում է Մեղրին, թե էլի թաղամասեր կան։ Այո, թաղամաս չկա, բայց հələ կա Մեղրին ավարտելու։ Ագարակ էլ կա։ Գնում եք ագարակ։ Չէ, նկատի ունեմ, եթե մարդկանց չենք հանդիպելու, կարող է բոլորով նստենք ավտոբուս, ավտոբուսով գնանք։ Մենք է։ Հա, ինչ կլինի, բարև ձեզ։ Հա։ Չէ, գա մեզ հետ։ Ա, մի կերպ կտեղավորվենք, ինչ է խանգարում։ Եթե մայրիկը թողնի։ Ստեղից ինչքան է մինչև կամուրջ։ Հա։ Այդքան հեռու չի։ Այդքան հեռու չի։ Որ ենք է գնում։ Կամուրջ։ Կամուրջ ենք գնում։ Ինչ։ Ոտով գնանք, թե ավտոբուսով գնանք։ Դե արդեն ավարտվեց։ Թող ավտոբուսները գան մոտենան։ Արե չի ավարտվել, հələ կա։ Ավտոբուսները մոտիկից ավտոբուսով շարունակենք։ Մենք սպասում։ Բարև ձեզ, էս ինչ տնկիներ եք վաճառում։ Տեղական տնկիներ։ Նուռ, կառալոկ։ Հա, էն ա, նուռը։ Կա, առևտուր կա։ Շատ լավ։ Սպասենք, հա, արդեն նեղանում է, էլի բան չկա։ Շատ լավ։ Դե ավտոներին թողենք թող։ Այս կես-կես են թողնում։ Պարոն Խաչյան, կարելի է ձեզ հետ մի փոքր զրույց Հա, ասեք, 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 եկեք։ Ուրեմն մեր Մեղրին ամենամեծ սահմանամեծ գոտին է կոչվում։ Չէ, նայեք, թուրք, պարսիկ, թուրք, վերևը, Քաջանի վերև թուրք է։ Շատ գիտես ինչի համար եմ ասում, պարզև է։ Ասենք, մարդիկ հող ունեն, այդ օգնությունը, որ դուք տալիս եք ժողովրդին, տոներ սարքեն, ապրեն։ Մեր այս քաղաքը Կարեն Դեմիրճյանն է քաղաք սարքել։ Առաջ տոմսը 25 կոպեկ էր։ Ինքը սարքեց 50, ժողովրդի մի մասը դժգոհեց, որ ինչու դառավ 50, էլի։ Ինչի տոմսը 50 կոպեկ։ Կինոյի։ Կինոյի։ Կինոյի, հա, 25 կոպեկով կինո եք նայում, հետո ասում քաղաք եմ սարքում 50 կոպեկ։ Ժողովուրդը սկսին մի քիչ վատ է նայել, բայց հետո հարմար բան, ասում, սա դու մեր քաղաքում եք ապրում։ Փաստորեն Դեմիրճյանի վախտ էլ ա թանկացումներ եղել։ Մենք չի որ ամենակեզանացելը։ Այ իմացան, իմացեք ուրեմն Դեմիրճյանի ժամանակ Մեղրիում կինոյի տոմսը 25 կոպեկից դառել է 50 կոպեկ, կրկնակի ավելացել է եւ մեծ դժգոհություն է հարուցել բնակչության շրջանում։ Բայց դա պետք է եղել, որպեսզի Մեղրին քաղաքի կարգավիճակ տրվի։ Այո, այո։ Այսօր մենք Բա երեխեք։ որ Մեղրի բոլորը մտածում են քաղաքը, ոչ թե ասում են գյուղ Մեղրի, հարձակվենք։ Իհարկե, իհարկե։ Իսկ Մեղրի մեր պապերը միշտ են ասել, Մեղրին թոնիր է, ոչ մեկը չի կարա մտնի։ Ով մտնի Մեղրի դուրս գալ չկա, վերջ։ Մի ժամ կլինի, հա։ Մի մեջ չեք թողելու։ Ասացի։ Չէ հալա։ Չէ հալա։ Երեխեք, հա, Սպասես մեր մարդկանց բարևենք։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ, ոնց եք։ Նա ձեր մեքենային նվիր ենք սրան։ Լավ եք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Նա ձեզ նվիր ենք սրանից։ Լավ եք, լավ է ամեն ինչ, տրամադրություններդ լավ է։ Կներեք, որ ձեզ բան ենք անում, հետաձգում ենք ձեր ճամփորդությունը։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Մի հատ նվիր ենք, Երևան եք գնում։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մի հատ նվիր ենք ձեր մեքենային։ Մերսի։ Լավ եք։ Բայց բան ունեմ հարց տալու։ Ասա, եղբայր։ Խնդրում եմ, եթե գալիս եք, Հա։ ուղղակի մեր խնդրանքն է, մեր այս հայոց Ասա, ասա, ասա։ Գոնե մի կողմանի ճանապարհը բացել։ Հա, եղավ, բաց, հենա բացեցին, գնա, ասեցին ու արեցի, տեղում, տեղում։ Ապրեք, մերսի։ Երբևէ Բարով եկեք մեր քաղցր Մեղրին։ Եղավ, եղբայր ջան։ Եղավ։ Հա ջան։ Բարև ձեզ։ Ձեր մեքենային մի հատ նվիր ենք սրանից։ Ծավով? Չէ, երկար կլինի ծավով։ Բարև եղբայր, մի հատ նվիր ենք ձեզ սրանից։ Գալիս են ավտոբուսները։ Բարև ձեզ։ Մի հատ նվիր ենք ձեզ։ Լավ եք։ Լավ եք, տրամադրություն։ Նորմալ, նորմալ։ Լավ եղեք, կներեք, որ մի քիչ задержка ենք անում ձեզ։ Բարև ձեզ, եղբայր։ Կներեք, որ մի հատ задержка ենք անում, որպես փոխհատուցում մի հատ նվիր ենք դրանից։ Բարև ձեզ, եղբայր, կներեք, որ задержка ենք անում, որպես փոխհատուցում մի հատ նվիր ենք ձեզ դրանից։ Այստեղ տեղ կա, ավտոբուս թող գա։ Եկեք, երեխեք, ստեղ, եկեք։ Ճանապարհից դուրս գան։ Երեխեք, ով ավտոբուսով մեզ հետ գալու, եկեք։ Եկեք իմ կողքը, ով որ ավտոբուսով գալիս է։ Միջև որտեղ, Նիկոլ, Միջև կամուրջ։ Միջև ավտոբուս չնստենք էլ։ 50 մետր մնաց։ Ասում եք մի կիլոմետր։ Վայ տնաշեններ։ Բարի օր, բարի օր։ Հա, հեսա է։ Հեսա այդ, որ ասում եք կամուրջ, կամուրջ։ Ահա, եկանք, հասանք։ Պարոն Խոջացյան, պարզվեց տեղը մի կիլոմետր է, ահագին կարճ է։ Էս են Երևանի մի կիլոմետրից չի։ Հեսա հասանք։ Երկու ամսից ընտրություններ է լինելու։ Հա? Երկու ամսից ընտրություններ լինելու, հա։ Հա, ում օգտին ես քվեարկելու։ Ձեր։ Գնալու ես ընտրությունների։ Ապրես։ Բայց ո՞նց էր 29% ձեզ են ընտրել։ Հա? 29%-ը քիչ է։ Մեկին է 46։ Քիչ է։ Քիչ է 29, պետք է մեզ 65 ընտրեն։ Բա։ Դե նստենք գնանք։ Էս չէ Խուդացյան։ Հա? Դեպի գետը գնացող հատվածում է։ Բայց լավ էս էլ նայենք։ Լավ էս էլ նայենք, հա։ Հիմա նա տենց մեծ բանա որ գնանք տեսնենք։ Էլի նույն ձևը բան։ Դե էլ չգնանք այնտեղ ուրեմն, ստեց պետք։ Գնանք։ Էս էլ է մտել։ Ահա, սիրելի հայրենակիցներ, էսա մեր հերթական Մեղրի քաջարանի, հա, Մեղրի Ագարակ քաջարանի 14 կամուրջներից մեկը, բարև եղբայր։ Ոնց եք։ Ստեղ եք աշխատում։ Լավ է գնում գործերը։ Նորմալ աշխատավարձ տալիս են։ Շատ լավ է, ուրախ։ Ճիշտ ես, ճիշտ ես, կարամ բան ասեմ։ Խելոք է վարվում։ Ահա, հարգելի գործընկերներ, էս էլ Մեր հերթական կամուրջը։ Մյուսն էլ ա սենց, պարոն Խուդա։ Ճանապարհային հանգույց է, պարոն վարչապետ։ Ինքը գնում է արդեն գետի մոտ։ Բաժանարար հատվածում է։ Դե սա կամուրջան, հա ճանապարհային հանգույց կամուրջ։ Այ այսենց մետր-մետր քանդում են։ Հիմա նկատի ունեմ գնանք այնտեղ, թե ամփոփ։ Պարոն գնանք 500 մետր է։ Դե լավ, ստեղից դե ավտոբուս նստենք, մենք ա պիտի պտտվենք։ Ցույց տվիք, ցույց տվիք։ Բայց ավտոբուսը կարող է։ Ողջույն, ողջույն։ Լավ եք։ Շատ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ահա։ Երեխեք, ով է գալիս։ Ավտոբուսով ով է գալիս։ Մինչև ներքևի կամուրջը։ Բայց կարող է երեխեք հետ դատարկ բանը նստենք, հետևի ավտոբուսը նստենք։ Կտեղավորվենք, դե գնացինք երեխեք։ Քայլեցին, ձեզ չեմ բարևել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց ես։ Ահ, կտամ, իհարկե կտամ։ Էս էլ ձեզ, այ էս էլ ես իմ ձեռով փակցնեմ։ Երեխեք, եկեք, եկեք, շուտ արեք, շուտ արեք։ Հա? Ագարակ չէ, այսօր ժամանակ չենք ունես։ Ժողովուրդ ջան, Ագարակի ժողովուրդ, ներողություն եմ խնդրում, բայց եթե Ագարակ մտնենք, այդ նշանակում է Տղեն միշկի վրա ասում է, խնդրում է, ասում է, ձեռով անում։ Ինչ ասում։ Ճանապարհ։ Ինչ ասում Արմենը։ Պարոն Փաշինյան մեռնի։ Արմեն, ինչ կա, ինչ ես ասում։ Գնացինք։ Եթե չդադարեցնես։ Հա? Երեխեք, տեղում եք բոլորդ։ Երեխեք, նստեք, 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 նստեք։ Դե լավ, դե մտնում եք էլ հասնենք ստեղ։ Հատ Ագարակ է գնանք։ Գնանք, սպասում են ոնց որ Լավ։ Տեսել են, գրել են, պարոն վարչապետ։ Լավ, դե տենց կգանք, կգանք։ Գալիս ենք։ Եկեք, երեխեք, եկեք։ Եթե չեք տեղավորվում, մեծերը թող գնան հետևի ավտոբուս։ Ահա։ Տեղավորվեցիք։ Երեխեք տեղում եք։ Հələ ով տեղում է, թող ձայն հանի։ Ով տեղում է, թող մի րոպե լտե։ Մեղրի երեխաներ, ուշադիր։ Ով տեղում է, թող մի հատ բարձր ձայն հանի, որ իմանանք տեղում է։ Այ, իմացանք, որ բոլորը տեղում են։ Դե գնացինք ուրեմն։ Գնացինք։ Զանգեք, զանգեք տանը, ասեք, որ մի քիչ կուշանաք, թող չանհանգստանան։ Գնացինք, եղբայր, գնացինք։ Չէ՞։ Չեն տեղավորվել, տեղ չկա։ Դե հետևի ավտոբուսում թող տեղավորվեն։ Բայց մեծերին ղրկենք հետևի ավտոբուսում։ Հա, բա այդ եմ ասում, էլի։ Եթե երեխեքից հետևի ավտոբուս նստում են, մի հոգի նստեք հետները։ Շատ ավելի լավ, դե շարժում։ Հա ջան։ Մերսի, Ալեքսանյան ջան։ Այս սենց են, է, նայում այ պատգամավորները ազգային ժողովի նախագահի։ Ա, ռեկլամ արեք Coca-Cola-ն։ Ալեքսանյանին եմ ռեկլամ անում։ Coca-Cola-ն ռեկլամի կարիք ունի, ռեկլամ արեք։ Կոլա զրո խմողների դա փակ խմբակ է, էլի։ Երեխեք, դե այ հիմի պատմեք, ինչ կա, ինչ չկա, ոնց է, կեսուր եք գնում ընդհանրապես։ Ա, ձեզ կարկանդակ տվեցին։ Ահա։ Առողջապահության նախարար։ Ճանաչում եք։ Այդ որ կարկանդակա հյուրասիրում գիտեք ով է։ Առողջապահության նախարարն է։ Այստեղ է, դուք կուտեք, չէ՞, կարկանդակ։ Տիկին Բայց գայլը չի։ Գայլը չի։ Ահա։ Շատ լավ, հիմա գնում ենք այդ մեծ կամուրջը ճանապարհային հանգույցը նայում։ Որից հետո կգնանք Ագարակ, քանի որ մեր Ագարակի ժողովուրդը, չնայած մենք ներողություն խնդրեցինք, ասցինք, չենք հասցնի, մի նեղացեք, իրանք ասին, չեն նեղանում ենք, քանի որ նեղանում են, գնանք, որ չնեղանան։ Գնացինք։ Եկել ենք ստեղ ասել։ Բայց երեխեքը տուն մի հատ թող շփշացնեն, չէ։ Երեխեքը բոլորը մեզ հետ են, ժողովուրդ ջան, չանհանգստանաք։ Բոլորը մեզ հետ են երեխեքը։ Տիկին Ավանեսյան, ստեղի շինարարությունը, որ խոստացել ենք, ընթանում է։ Հա, հենա, հենա։ Չգիտեմ, ես իմ այցի հետ կապված եք վերամբարձ կռունկը կանգնացրել, թե չէ։ Այսինքն, էս, հա, էտա։ Էտա։ Էս էլ մեր սահմանապահների հենակետն է։ Հազիվ գտավ իրեն։ Թե չէ ինչի ասել։ Սրա մասին է խոսքը, պարոն Խուդացյան։ Մտի աջ, դու մտի աջ։ Շարունակում ենք Հա։ երեխեքը հետ մեր։ Հա։ Հա։ Լավ, լավ։ Պարոն Խուդացյան, դե եկեք որ պատմեք։ Ահա, հիմա պատմեք։ Նորից բարև։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Պատմեք, ստեղ ինչ ա հիմա։ Պարոն Խուդացյան։ Սա հյուսիս-հարավ ճանապարհի ճանապարհային հանգույցն է, Ըստ էության մեկնարկն է, էլի։ Այս կողմից կարելի է ասել մեկնարկն է։ Ինքը մոտավորապես 200 մետր Եկեք առաջանանք երկարություն է ունենալու։ Դե շինարարության աշխատանքները արդեն կեսը ընթանում են, այստեղ նաև արտադրական պրոցես ունենք, մենք ներքևում կազմակերպության բազան տեսանք, այստեղ շատ բաներ արտադրվում է, բետոնային կոնստրուկցիաների մի մասը արտադրվում է տեղում շինարարական ընկերության կողմից, մյուս մասը արդեն ներմուծվում է։ Առաջիկայում նաև կապերը կտրվեն և մեծ հաշվով կոնստրուկցիոն մասը Այսինքն պատրաստ ստեղից կլինի։ հենց շարունակվում է։ Շարունակվում է դեպի այն հատված և այնտեղից էլի կամուրջներով Տեսեք, էս ինչ կառույցն է։ Նախալարված։ Ինչ ա։ Նախալարված տրանսպորտային հանգույցի համար նախատեսված, նախալարված այդ ակետն է, պարոն վարչապետ, նախատեսված, ամբողջությամբ գրեթե ավարտական փուլում է, պատրաստ է, մնում է տեղադրենք և բետոնացնենք։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալություն։ Լավ եք, լավ է ամեն ինչ, տրամադրությունը լավ է։ Աշխատանքը որ սենց ծավալի է, արդեն տրամադրությունն էլ լավ պետք է լինի, համապատասխանաբար։ Մորգն էլ ենք արդեն պրծնում։ Էդ ենք, վախենում եմ հարցնեմ, գիտեք, չէ՞։ Լուրջ վախենում եմ հարցնեմ։ Հիմի գնալու եմ Մագարակ, Ժողովուրդը ասելու է, հա, բան խոստացաք, արիք, չարիք, երբ կավարտեք։ Դե իհարկե դիահերձարանը տենց առանձնապես ուրախ առիթ չի, բայց մյուս կողմից կյանք է, ինչ անես։ Հա, այսինքն չեն կարա հույս ունենանք, որ մահեր չեն լինի, եւ մարդիկ խնդիր ունեին, որ այդ դեպքերում ստիպված լինեն մինչեւ Քաջարան գնան, Կապան գնան։ Բանն էլ ենք անում, ներսում էլ, պարոն վարչապետ, մի փոքր աշխատանք ենք անում, որ համակարգչային բան, շերտագրման ապարատ ենք Շատ լավ։ դնելու, որ ավելանա։ Շատ լավ, դե ժողովուրդ, ժամանակ չունենք, գնացինք, շարունակեցինք, գնացինք Ագարակ։ Ստեղ կարանք եթերը ընդհատենք, Ագարակում կվերսկսենք։ Երեխեք, ոստիկանությունը թող ուշադիր լինի, երեխեքը, եթե հանկարծ ինչ-որ Արդեն շարժվեցինք, Հա? մենք դեպի հեսա Ագարակ ենք գնալու։ Հա, անջատ։